Բարև ձեզ, օր լրատվական ծրագիրը շարունակում է աշխատանքը հանրայինի ուղիղ եթերում։ Ապրիլի 8-ին համաձայնախորոք ձեռքբերված պայմանավորվածության հայկական և ադրբեջանական կողմերը Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի և ԵԱԿ-ի խմբի գործող նախագահի անձնական ներկայացուցչի դաշտային օգնականների միջնորդությամբ իրականացրել են զոհվածների որոնողական աշխատանքներ, որոնց արդյունքում հայկական կողմը հայտնաբերել է պաշտպանության բանակի զինծառայողներ կրտսեր սերժանտ 1996 թվականին ծնված Ռոբերտ Ալեքսանդրի Աբաջյանի և 1996 թվականին ծնված Շարքային Անդրանիկ Ատոմի Զորաբյանի դիակները։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարության մամուլի ծառայության հաղորդագրության համաձայն որոնողական աշխատանքների ընթացքում կրակի դադարեցման շուրջ պայմանավորվածությունների խախտում չի արձանագրվել։ Հայկական և ադրբեջանական կողմից զոհված զինծառայողների դիակների որոնման աշխատանքներ իրականացվել են նաև շփման գծի հարավային ուղությամբ։ Նորայր Հովսեփյանն է պատմում։ Դեռ օրեր առաջ էր Կարմիր Խաչի միջազգային կազմակերպությունը հակամարտող կողմերին իր միջնորդությունն առաջարկել բախումների ընթացքում զոհվածների մարմինները կամ գերված անձանց վերադարձը կազմակերպելու հարցում։ Առաջնագծում հաստատված հարաբերական հանդարտությունը թույլ տվեց կյանքի կոչել առաջարկը։ Խոսքը այս փուլում դեռ զոհվածների մարմինների որոնման մասին է։ Գործընթացը համակարգող Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչի դաշտային օգնականները այդ նպատակով են առաջնագծում ասել, նույնպիսի մի կազմ էլ սահմանի մյուս կողմում է աշխատում։ Անվտանգության երաշխիքների կրկնակի հաստատումից հետո Շարասյունը առաջնագիծ է մտնում։ Արցախի հարավային սահմանում հարաբերական հանդարտությունը պահպանվել է օրվա ողջ ընթացքում։ Սահմանի մյուս կողմից հատուկեն կրակոցներ լսվել են, մանրամասնում են դիրքապահները, վտանգավոր չեն եղել, չեն պատասխանել։ Ժամը 15-ից կրակոցները ամբողջությամբ դադարել են։ Ականազերծման աշխատանքներից հետո Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի և ԵԱՀԿ ներկայացուցիչները ձեզոք գոտուն են մոտեցել հսկել իրականացվող որոնողական աշխատանքների ողջ ընթացքը։ Որոնողական աշխատանքները ավարտվեցին ըստ պայմանավորվածության ժամը 20-ին։ Միջադեպեր չեն եղել, սակայն նաև սահմանի այս հատվածում որոնումները արդյունք չեն տվել, ձեզոք գոտում մարմիններ չեն գտնվել, որոնողական աշխատանքները շարունակվելու են։ Նորեր Հովսեփյան, Բենյամին Ղարախանյան, օր։ Ապրիլի 8-ի լույս 9-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակների և 60 մմ-անոց ականանետերի կիրառմամբ խախտել է կրակի դադարեցման ռեժիմը։ Պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները հիմնականում ձեռնպահ է մնացել պատասխան գործողություններից։ Անցած գիշեր և այսօր առավոտյան ադրբեջանական կողմը 16 անգամ կրակահերթեր է արձակել հայ դիրքապահների ուղղությամբ հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում Տավուշի մարզում կիրառելով հրաձգային, այդ թվում խոշոր տրամաչափի զինատեսակներ, հայտնում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Նախորդ օրերի համեմատությամբ խախտումների պարբերականությունը նվազել է և ադրբեջանական կողմից արձակված կրակահերթերը կրել են անկանոն բնույթ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի առաջապահ ստորաբաժանումները վստահորեն վերահսկում են սահմանային իրավիճակը և պատասխան գործողությունների են դիմել միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը երեք հանդիպում է ունեցել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի հետ։ Նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության փոխանցմամբ հանդիպմանը, որին մասնակցում է ԼՂ պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանը, քննարկվել են վերջերս Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված լայնածավալ գործողությունների հետ կապված խնդիրներ։ Երկու ստեկ կարևորվել է սերտ համագործակցության ընդլայնումը և խորացումը, որպես Հայաստանի և Արցախի պաշտպանունակության ամրապնդման և տարածաշրջանում կայունության պահպանման առանցքային գործոն։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը երեկ ընդունել է նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի պատվիրակությանը հանձնաժողովի նախագահ Հովհաննես Սահակյանի գլխավորությամբ։ Քննարկվել են պետաիրավական ոլորտում հայկական երկու հանրապետությունների փոխգործակցության առնչվող հարցեր։ Հանդիպմանը մասնակցում էր ԼՂ ազգային ժողովի փոխնախագահ Վահրամ Բալայանը։ Մեր հաջորդ տեսանյութն ապրիլյան քարորյա պատերազմում պայքար մղած տանկային վաշտերի մարտիկների մասին է։ Տանկիստները պատերազմական գործողությունների ընթացքում Հանրապետության հարավ-արևելյան հատվածում խոցել են հակառակորդի 4 տանկ։
Апрели 2-ին երեկոյան 5-ից 7-ի սահմաններում ադրբեջանական զինուժին հաջողվել էր դիրքային առավելություն ունենալ, սակայն պաշտպանության բանակի տանկային վաշտը կարողացավ հակառակորդին հետ շպրտել։ Մարտական առաջադրանքը կանխել թշնամու առաջ խաղացումը և վերացնել նրան զին տեխնիկան կատարվել է փայլուն։ Այդ նպատակով մեր տանկերը, մեր անձնակազմը, մեր վաշտը առաջ է շարժվել և կարողացել է իր խնդիրը, իր առջև դրված խնդիրը կատարել։ Տանկի հրամանատար սերժանտ Արագած Աբրահամյանը, կատարելով դիտարկում և հայտնաբերելով հակառակորդի տանկը, իր անձնակազմի մեխանիկ վարորդ Արթուր Գրեյանի և նշանառում Միքայել Մովսեսյանի հետ առաջ է քաշվել դեպի առավել նպաստավոր դիրք, որտեղից և մեկ արկով կարողացել է խոցել թշնամու T-90 տանկը։ Ես իմ անձնակազմի հետ խոցել եմ տանկը, մյուս անձնակազմերը նույնպես մասնակցել են մարտին և թույլ չեն տվել հակառակորդի առաջխաղացումը մեր առաջնակիցին։ Այդ պայն միայն նպատակը հակառակորդի տանկ խոցելն էր, ու մենք կատարեցինք մեր խնդրելի արժեք և խոցեցինք հակառակորդի տանկը։ Զգացողությունները այդ պայն չեմ կարող արտահայտել, այդ զգացողությունը մարդու մեջն էլի, որը բարերը արտահայտել մարդ չի կարող լինի։ Տղաները պատրաստ են վստահ իրականացնել մարտական խնդիրը։ Պատրաստ է տանկի անձնակազմը, թող տենց բան չլինի, բայց եթե կարիքը լինի, մենք պատրաստ ենք և միան հրամանի կսպասենք։ Տանկիստներին հաջողվել է խոցել հակառակորդի ևս 3 տանկ, նրանցից մեկը մեխանիկ վարորդ դասակի հրամանատար ավակ լեյտենանտ Ռոման Ադամյանն էր։ Անձնակազմը համալրել էին Ռոմանի եղբայրը, վաշտի հրամանատարն ու գումարտակի հրամանատարի տեղակալը։ Բարձրացել եմ տանկը, քշել եմ 4-5 անգամ, բարձրացել եմ, խփել եմ 2 տանկ, 1 էլ տեխնիկա հակառակորդի, այնտեղից այդ ժամանակ այդ երկուսը խփել ենք, հետո բարձրացել են մեր ազնակազմը, մյուս հենակետը բերել են մեզ ստեղ, ստեղից էլ են կարողացել տեխնիկա խփենք, հակառակորդի իրանց գետնատնակները, հակառակորդի խրամատները կարողացել են խոցենք, տրակտորել են կարողացել խփենք, որպեսզի չկարողանա խրամատը իրենց ավելի բարել արի։ Ոչ բարենպաստ բաց տեղանքից մարդ վարած անձնակազմը հաջողությամբ կատարել է առաջադրանքը։ Հետո օրվա 2-րդ կեսին, որպես տանկի հրամանատար եմ եղել և նշանառու օպերատոր, կախված է պայմաններից, այն ժամանակ ասել են, ստեղ նստի, ստեղ եմ նստել, դեմ նստին, դեղ եմ նստել, որպեսզի կարողանաք խնդիրը կատարենք, ավելի լավ, պետք է 3-ը իրար օգնեն, եթե մի հոգին չի կարողանում նորմալ աշխատի, դա չէ կարողանում տեխնիկան աշխատացնենք լիարժեք։ Մարտական գործողություններին մասնակցել են բոլոր տանկիստները։ Առաջին վաշտի հրամանատար կապիտան Արման Ադամյանը չի առանձնացնում որևէ մեկին, բոլորն իրենց մարտական խնդիրը կատարել են գերազանց։ Եթե ինչ-որ մի ազդակազմ տանկ չի խոցել, դրա փոխարեն իր կողի ազդակազմը տանկը խոցել է, իրանք էլ խոցել են բլինդաժ, հակառակորդի բլինդաժել է խոցվել և ուրիշ գործողություններ են կատարել։ Ընդհանուր բոլոր ազնակազմն էլ հերոսներ են, ամեն մեկ իր առջև դրված խնդիրը կատարել է։ Կենաց մահու քարորիա այս պատերազմում թշնամուն այնուամենայնիվ հաջողվեց շարքից հանել մեր տանկերից մեկը։ Տանկիստները հպարտությամբ են հիշում մարտադաշտում զոհված ընկերներին և վստահեցնում, կորուստը մարտիկի ոգին դարձնում է կարծր։ Սերժո Արշակյան, Հայկ Բաբայան, օր։ Ադրբեջանական բանակը չկարողացավ կատարել իր առջև դրված խնդիրը, նա լիակատար պարտություն կրեց, ինչը չի նշանակում, որ պատերազմն ավարտված է։ Այն տեղափոխվել են նոր դիվանագիտական ճակատ և հայ դիվանագետները պետք է պինդ լինեն, ինչպես զինվորներն են պինդ իրենց խրամատներում։ Մեր ծրագրին տված հարցազրույցում ասել է ԼՂ ազգային ժողովի պատգամավոր, կրթության, գիտության և սպորտի մշտական հանձնաժողովի նախագահ Արմեն Սարգսյանը։ Հիմա վերլուծությունների շրջանը, այդ փուլը շատ կարճ է և պետք է կարողանալ գնահատել ինչպես առավելություններ, այնպես էլ բաց թողումները, ասում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Արմեն Սարգսյանը։ Նույնիսկ ամենափոքր ինչ սխալը մե կամ բաց թողումը, սխալ չասենք, պետք է փորձենք շտկենք, լինի դա տեխնիկայի հետ, լինի կազմակերպչական հարցերի շրջում և այլը, որ իմ կարծիքով արում է։ Արմեն Սարգսյանը կարծում է, որ Ադրբեջանը մտադիր է ռազմական հաջողության հասնելով նախաձեռնությունը տալ դիվանագետներին և հայկական կողմին իր շահերից բխող պայմանագիր թելադրել։ Նրան դա չհաջողվեց, փոխարենը հիմա մեր զինվորները պայքարը տեղափոխել են դիվանագիտական խրամատ։ Եվ մեր դիվանագետները իրավունք չունեն
и верусь, более мы бамотатен, порцем батанеры жовортин. Петки порцем жовортин, как анацинер. Патрастел жовортин инчин, анрабетуцен хагай хоскин, хагум катарум падгамавора. Растворит санкаца с дивана гитаканен таск, петки стана жовортин, айон. Ну интрамабанутян меч, хортарани, картутян, гитутян, ев спорти, харцери, хазна жовин, хагай, дитаркуме, хакамартутян, серман, урерин, лерней, харабахи, анрабетуцян, азгейн жовови, хайтаруцюннер. Им на конкете инсамар айне. Вор азгейн жоу хастак зивакепеде вор Гарабахе петкени банаксайн гордатико. Горце петке диванагетнере катарен байцан рутюне петке патраст лини антунел кам вочасел болор тарберакнерин. Айсор Русастани арт горцна харари шнорхив хартаки врайен мадридианск збункнерну казанин антараш нергаецвац кеттере. Дранс эйцюне хишетснум я ватанги масин эзгушатснум падгамавора. Ахменен депас тхти вора гервате вор петке миджанско Гарабахе капи Хайастани хед. Дер харце мир анкахутян хантире. Йете нуйниск. Нахкин лернаи Гарабаги инкнавар марза ангахана. Жештуме нуйниск. Йеменг цамакаин инчор тасу тастин километранос Миджанско капен Хайастани хед. Сан нишанакуме вор менг храматан кетрум мир цорнери хамар. Вор наранг норис патеразми мечен линело. Маснагитуцян патмабана хишатсуме 1120-1121 твакани ирадарцутюннере. Мер папере хахтецин, байс диванагитакан даштум партвелу пачаров, Зангезура мнац Хайастани ханрапетуцян казмум, иск Арцахе воч. Марзи казмум чмнац нуйниск Хайастани хет капох шерта. Шертов миацел енг Хайастани, каронг верцене картезнере наев, вори масин ларрумек. Уре ад капо? Урен каселде? Менг норис коммунистакан Айн верадзевутян нэнгэнэм. Кайерашик, ворнуин чакатагрин, чи ажанана Миджанск нахатесох цанкацац айл арачарк чыка, асуме падгамавора, хишацнелов 1994-си зинададары кэнкелу орэрэ. Явэс мэк шабат, яв хэнаравор кэлнэр Азербайджани хэт каакакан пайманагир кэнкел. Чэгав, отар Миджамутусян пачаров. Инчбэс сэгав, вор им нушчорс тваканин, Леон Дэр Петрулисян ил ишханутян хамар, ил ишханутяну пахэло, яв дырсум, апапцэлу хамар ворин каздэцюни Гарабахи вара, кэнкэлэ асписи зинададар, яв хахтох ергирэ, адписи зинададарэ кэнкум, айн дэпкум яв гитэ вор Азербайджана нафтуни, яв микани дари хэту хэзуранарлуэ, вор хэзурацав. Им нужно тваканить, это откан зухери хамар ове патасандалу. Нашанакуме са вор Хайастани ханрапетуцюна чпетке маснакци банакцюннерин. Гарабахе петкени банаксайн гордонтати ков, ев ете Гарабахе ни банаксайн гордонтати ков, инструменты шат авели реал, чишт, каруганалуе, шат арцелин ковнороши. Из Хайастана петкени Гарабахе анкахуцен ерешхаворо, айс банакцюнери ынтасском. Айсор диванагетнере петке горцен, уненалов зинворнери ужну, тегекацват шоговорти аджакцюцюна, карцуме падгамавора. Диванагетнери хамар хараматка гецват. Арашна гидзе. Йеменг петке шат лурч, стап, аранс вахкотуцян, ев аранс гасмукнери, порцен чиш ташварканэ, мер зинвори хокебанутюну петке ини мер диванагетнери меч. Лусина Аванесян, Артаваст Григориан, Ор. Арцахи хамар айс бард жаманакахатвацум ашхараспюр хаюцюна каркин хамахамвеле хамазгайн нашанакуцян харци шурч. Орва храмаякана гретакоцуцюниц тужац бнакаварери бнаканонки анкаверяканкнелне. Воманк нютапес, воманк хокепес, воманкел гагапарапесе начакцум. Арцахи херос Зори Балаяна айс сорел арцахи диркеруме ворпес гагапари мартик. Карурия размагортогутян хетеванков мейер грешуси саин теви микани бнакавайрер, хайт навецин тшнаму нашанарутян так. Авервец орел арач деревескен сунак ушена цухталише. Микани орвантацку марцахцин хет кайл катарец 22 таров, е верапрец патеразми дажан ираканутюна. Хазаринар иннес нерго тваканин, ерп 40 того самардакерти шарджани турки верцреля. Ми тари наранкан дегенивел, ми тарис микиш пакас. Аммен инч ворчин шатсрелин. Сксаз танерийц верчатсраз болор герезмана карира ева левалта. Хетк вот пизи хетк читоен. Каруга целинг минтарец ето, тен шапартел, ев ксел вера карнел. Цавок пат мичуна кркан вуме ев марта керта, нориц тан куме цавиц. Эли карукандарац танер. Эли айн карира кирпичнера карнац, ирарварадрац, мартекузе целинг. Танаков кими банавилацене не мацене вор, а муснатсон матраен епити этех иран самартун линер, имаен егазнер кандели. Ну ине теселем ес,
մտահղիզում։ Բարեբախտաբար նոր գեղեցիկ տները, որ արդյական ամեն ինչ արխիտեկտուրան, այսպես ասած, նորագույնը, չի ասի, որ շատ ավիրավորված, բայց գրեթե յուրաքանչյուրի մի այսպես ասած վերք կա։ Ազերիների ասպատակությունից նորից բզկտվել է Թալիշը, այս էլ որերորդ անգամ Թալիշցին ստիպված թողնում է ծննդավայրը։ Հիմա հոսքը դեպի գյուղ սկսվել է, որքան հնարավոր է արագ պիտի սկսել գյուղի վերականգնումը։ Սա է այսօրվա հրամայականը։ Զորի Բալայանն ասում է, որ ուժերի ելարումով լծվելու է այս գործին։ Համայն հայության ուժերով պիտի կյանքի կոչվի Թալիշում 100 բնակարան կառուցելու այս պահին գրեթե անհնար թվացող գաղափարը։ Ես ուզում եմ դիմել Թալիշցիներին։ Ես նրանց ցավը տանեմ։ Չենք թողել իրենց, այսպես ասած, անտուն։ Եվ սա ռազմավարությունը, եթե այդ գյուղը նորից չապրեն հայերը, եթե դպրոցը դադարք լինի, եթե մանկապարտեզ դադարք լինի, դա նշանակում է մի ինչ դադարքվելու։ Զորի Բալայանը ճիշտ է, ժամանակավրեպ է համարում նման ծրագրի մասին խոսելը, երբ գաղափարը դեռ սաղնային փուլում է, սակայն շտապողականությունն այս դեպքում արդարացված է։ Ես ուզեցել եմ սա պարզ ասեմ, որպեսզի հայտնի դառնա, Թալիշցին պետք է իմանա, նրանք ովքեր ոչ մի կրկնում եմ տեղ չունեն, պիտի մի բան անեն, պիտի մենք էլ օգնենք, մի բան անենք, որ պահենք, որպեսզի վերադառնան։ Սա է ինձ ստիպել, որ սա բացահայտեմ։ Ես նորից եմ ասեմ, տուները պիտի կառուցենք, վերջիվերջո մենք կառուցել ենք մի անգամ, 10 անգամ էլ պիտի կառուցենք, մենք միան մի բան ունենք, մտածելի բան, դա ապագանը։ Եթե քո նորից եմ կրկնում, ռազմավարական միտք ուղված չի դեպի ապագան, դա նորմալ միտք չի։ Սամանապահ Թալիշը Փյունիկի պես պիտի հառնի ու շենանա, ի հեճուկս թշնամու։ Աստվածը սիրում եմ, ես հավատացյալ եմ, կարծում եմ օգնելով է։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր։ Ֆրանսահայ լեգենդար երգիչ Շարլ Ազնավուրը երեք հանդիպել է Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Ֆրանսուա Օլանդի հետ։ Ազնավուրի Facebook-յան պաշտոնական էջի փոխանցմամբ նրանք քննարկել են Ղարաբաղի ներկայիս իրավիճակը։ Հանդիպման նկարը տեղադրվել է նաև Ֆրանսիայի նախագահի Instagram-յան պաշտոնական էջում։ Վերջին մի քանի օրերի ընթացքում աշխարհի տարբեր անկյուններում սփռված հայերը բողոքի ակցիաներ ցույցեր են կազմակերպում միջազգային հանրության ուշադրությունը հրավիրելով Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած ագրեսիային։ Ամենուր հայերն իրենց ձայնն են բարձրացնում եւ դատապարտում Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի ձեռնարկած բացահայտ հարձակողական գործողությունները։ Երբեմն ցույցերն անգամ վերածվում են նստացույցերի, ինչպես երեք տեղի ունեցավ Լոս Անջելեսում։ Ապրիլի 8-ին բողոքի ակցիա են կազմակերպել նաև աստրալահայերը, նրանք հավաքվել էին Կամբերայում Ադրբեջանի հուպատոսության առաջ եւ իրենց հաղորդագրությունն էին ուղում բղավելով Ղարաբաղը մերն է, մենք ենք Արցախը, Ամոթ Ալիևին դատապարտելով Ադրբեջանի մասշտաբային հարձակումները, մարդու իրավունքներն անտեսելն ու խախտելը, ինչպես նաև կոչ էին անում հակամարտությունը կարգավորել խաղաղ ճանապարով։ Այս ժամի համար այսքանը, հետևեք իրադարձությունների զարգացմանը ժամը 20-ին։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն, սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Վարկյանում 2-ից 5, ամպրոպի ժամանակ 7-ից 12 մետր ուշգնությամբ հարավարևմտյան քամի։ 8-ի ջերմաստիճանը՝ գիշերը, 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը՝ 11-ից 16 աստիճան տաքություն։